Ազատ տնտեսական գոտի մեկ օրում ու գրչի մեկ հարվածով չէ, որ պետք է ստեղծվի։ Այն իրականություն դարձնելու համար նախև առաջ հարկավոր է պետական լուրջ մոտեցում ու աջակցություն։ Ազատ տնտեսական գոտիների դամենակ տարածք չէ, որ այդտեղ բանեն են ցանկապատապատեն եւ այդտեղ կարողանան գործնություն տվել։ Դա ինֆրաստրուկտուրաներ, դա մոտեցումներ, դա տեխնոլոգիաներ են տակիդարվել, պետք է դա քաղաքական կամք է։ Համաձայնված բոլորը գալիս են այն համաձայնը, որ մեր մարզի նման պայմաններում գտնվող մարզը անպայման պետք է ինչ-որ մեծ քայլ արվի եւ պետք է կառավարության կողմից որոշում կայացվի, որպեսզի Գյումրիում էլ կամ առաջի հերթիների Գյումրիում եւ հետագայում քաղաքներում հատուկ գոտիներ ստեղծեն տնտեսական։ Շիրակի մարզում այնքան էլ նպաստավոր պայմաններ չկան ստեղծված նոր բիզնես հիմնել ցանկացողների համար։ Բացակայում են մի շարք չափորոշիչներ, չկա նաև մրցակցային դաշտ։ Ներդրումներ կատարողներն էլ արագ դադարեցնում են իրենց գործունեությունը, այդպես էլ չտեսնելով ներդրման արդյունքը։ Ներդրումների համար ներդրողը իրեն միջոցները, եթե ինքը ունի ազատ միջոցներ եւ մտածում է ներդրել, նա փնտրում է, գտնում է այն բարենպաստ դաշտը, որտեղ ինքը շուտ հետ կբերի իր ներդրումները եւ կստանա շահույթ։ Մեր մարզում այդ տեսակետից մենք ունենք նաև խնդիրներ, ունենք նաև ռիսկեր։ Համաշխարհային փորձը մեր մարզում իրականացնելու դեպքում հնարավոր է, որ Հյուսիսային Հայաստանում ևս ստեղծվի ազատ տնտեսական գոտի, միայն թե հարկավոր չէ այլ երկրների փորձը միևնույն կերպ ներմուծել մեր իրականություն։ Մեզ պետք չի երբեք դրսի փորձը կիրառել։ Հայաստան շատ հաճախ դրսի փորձը բերել, պրոյեկտել են Հայաստանի վրա առանց հաշվի առնելու տեղական առանձնահատկությունները։ Մենք պետք է դրսի փորձ ուսումնասիրենք եւ ինտեգրենք դա մեր իրականության հետ։ Ազատ տնտեսական գոտիները փոքր շուկաների տեսքով ժամանակի եղել են Էրնեցկի շուկան, Սադախլուի շուկան, բայց նորից իշխանությունների թեթև ձեռքով դրանք վերածվեցին որպես, այսպես ասենք, տնտեսությունը խայտարագող գործոններ, որը բաներ։ Դա միակ տեղն էր օրինակի համար, որտեղ ադրբեջանցիները եւ հայերը շփվում էին իրար հետ լեգալ։ Միակ տեղն էր, եւ դա փակելը շատ զգալիորեն խորացրեց նաեւ մեր կոնֆլիկտի եւ Ադրբեջան-Հայաստան հարաբերությունները։ Իսկ իրլանդացի փորձագետ Յուջին Բրենանը գտնում է, որ իրենց հաջողված փորձից դուրս գալով ազատ տնտեսական գոտի ստեղծելու համար հարկավոր են հետեւյալ չափորոշիչները։ And we're in the fortunate position of knowing. Առաջինը երկրում պետք է գործի օրենսդրության չկուն համակարգ, գործարարը պետք է օգտվի մեկ պատուհան սկզբունքից, ավելորդ թղթատալական քաշքշուկների ձեռք մնալու նպատակով։ Երրորդ կազմակերպությունն ու ապրանքը պետք է ունենա այնպիսի բրենդ, որը ճանաչելի լինի ոչ միայն ձեր հանրապետությունում, այլև արտերկրում։ Որպեսզի ազատ տնտեսական գոտին գործի, իհարկե Շիրակի մարզին կլինի շատ մեծ առավելություններ ազգաբնակության հետ կախված, բիզնեսի զարգացման հետ կախված։ Եթե հանկարծ մենակ թղթի վրա մնաց խոսքերը, արդյունք չենք ստանալու միանշանակ։ Ազատ տնտեսական գոտու ստեղծման նպատակով նաև կարևոր է ոչ միայն այլ երկրների փորձի փոխանակում, այլև հին եւ նոր գործարարների համագործակցություն, նշում է Իռլանդացի փորձագետը։ Արդեն ճանապարհ անցած ու նորուղի բռնած գործարարները պետք է որ միմյանց հետ սերտորեն համագործակցեն, որպեսզի չկրկնվի արդեն տեղի ունեցած սխալները։ Իսկ նրանց թիկունքին անշուշտ պետք է կանգնած լինի պետությունը։ Պետական աջակցությունն այս հարցում ամենակարևոր նախապայմանն է։ Ազատ տնտեսական գոտին որպես գործիք պետք է նրան ծառայի։ Ինչը մեր համար հիմա ամենակարևոր այդ ֆորմատի ձևակերպումն է, ճիշտ, ինչ ազատ տնտեսական գոտի է էֆեկտիվ լինելու Գյումրու համար, որտեղ գաղտնիք չի, որ բավական շատ ազատ տնտեսական գոտիներ կան, որոնք իրենք էֆեկտիվ չեն եղել։ Շիրակի մարզում եղել է կա եւ կլինի ազատ տնտեսական դաշտի ստեղծման հետ կապված ռիսկայնություն, կարծում են քննարկման մասնակիցները։ Մնում է արտասահմանցի փորձագետների ներմուծած փորձը հաջողությամբ կիրառել, հարմարեցնելով մեր պայմաններին։ Կարևորը մարզում ներդրումներ կատարելն ու աշխատատեղերի ստեղծումն է։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։